Հետագա պրոցեսների համար ասեմ, հա, խոսվում էր ծառերի մասին եւ այլն։ Իմ մոտեցումը, որ դուք պատկերացնեք ինչպիսին է։ Դիմացը, հենց նույն փողոցի, հա, Մաշտոցի, սա եթե գնում ենք դեպի շուկա, ձախ կողմն է, աջ կողմը։ Գիտեք, որ նոր այնտեղ դեռ քանդված էր, շինարարություն ավարտված չէր, այդ ինչ-որ հյուրանոց էր կառուցում եւ այլն։ Մալիբոյի այգի մասն է խոսքը։ Այդ հատվածում, երբ որ մենք ճանապարհը արդեն սարքեց, գիտեք, արդեն շինարարություն արեցինք եւ ճանապարհ գցեցինք, որը միացրեց Սարյան փողոցին, չգիտեմ նկատել եք թե չէ, բայց դա շատ կարևոր պատմություն է, որ հասկանաք իմ մոտեցումը, ընդհանրապես մեր մոտեցումը։ Այնտեղ ճանապարհի մեջտեղը մի ծառ կա։ Ինքը շատ մի երկու թե երեք կա, բայց մեկը շատ մեջտեղոտ է, նրանք էլ են ճանապարհի վրա։ Եվ այդ ծառը բոլոր շինարարները, բոլոր մասնագետները, քաղաքաշինության, շինարարության, մի խոսքով բոլորը ինձ խորհուրդ էին տալիս եւ հորդորում են, որ ծառը պետք է կտրվի, որովհետեւ նա ճանապարհի վրա է։ Ես ասեցի ժողովուրդ, գնացի բոլորին դեմ։ Խնդրեցի մասնագետներին, որ գնահատեն այդ ծառը, ասեցի այդ ծառը կարող է այդտեղից հատվել, հա, կտրվել, միայն այն դեպքում, եթե ինքը արդեն անկենսունակ է։ Մասնագետները գնացին, գնահատեցին, նախ ասեցին, որ ինչ որ հետարքիր եւ յուրահատուկ ծառ է, հասարակ ծառերից, չի, եւ ինքը ապրելու պոտենցիալ ունի։ Ինչ արեցինք մենք։ Շրջապատեցինք իրեն, վրան հատուկ նշան մտածեցինք, կներեք ինքը օրինական նշան չի, հա, այդ ճանապարհային ոստիկանությամբ ՃՈ-ով հաստատված։ Ինքը ուղղակի հետարքիր sense քաղաքային նշան ենք մտածել, ծառի նշանը sense բունը, եւ այդ նշանը դրել ենք, որ գիշերն էլ եթե մեքենայի լույսերը, հա, լուսարձակները եւ վրան ընկնում է, ինքը հետադարձ բանա տալիս, որպեսզի բախում չլինի։ Դա էլ էր, որովհետեւ ինձ բացատրում ասում են, պարոն Մարության, պարոն քաղաքապետ, խնդիր կա։ Կարող է մեքենաները գան խփեն, կարող է վթար լինի։ Այդ լուծումն էլ տվեցինք, այսինքն այդ նշանը մտածեցինք, որ անդրադարձ է անում լույսը, որպեսզի ոչ մի վթար չլինի եւ փառք Աստծուն, առ այսօր ոչ մի վթար այդտեղ չի եղել եւ այդ ծառը կա։ Ես հավատացնում եմ ձեզ, որ ես ամեն ծառի համար ես քաղաքի, ես անձամբ եւ պատասխանատու եմ եւ կռիվ եմ տալու։ Բայց միևնույն ժամանակ անցած տարի, եթե չեմ սխալում, տարվա սկզբերը հատուկ հավաքեցի մեծ կազմ բնապահպանների եւ ասացի հարգելիներս, խնդրում եմ, գնացեք եւ գույքագրեք Երևան քաղաքում են ծառերը, որոնք արդեն կենսունակ չեն եւ որոնք պոտենցիալ ունեն ուստի շուռ գալու, ընկնելու մեքենաների վրա, մարդկանց վրա։ Այդ պահին գույքագրեցինք 437 ծառ։ Հիմա 500-ից ավել է։ Ես այդ թիվը անգիր հիշում եմ։ Ես ոչ միտեղ չեմ այդ անգիր, ես այդ այնքան տպավորված եմ, որովհետև ես այդ ժամանակ դրանով ապրում էի։ 437 ծառ, ասցի հարգելիներս։ Սա շատ կարևոր է, որ մեր հանրությանը մենք պետք է զգուշացնենք, ասենք, ես սիրելի երևանցիներ, ձեր ցավը տանեմ, այո, ծառերը, բայց այդ ծառերը, այս 437 ծառը պոտենցիալ վտանգավոր, նաև մահվան ելքով վտանգ ունեն։ Եվ այս վերջերս մի մեքենայի վրա ծառը շուռ եկել, հրաշքով այդ մարդը փրկվել էր, եթե դուք այդ մեքենայի վիճակը տեսնեք, իրոք չեք հավատա, որ եթե այդտեղ մարդ լիներ, ոնց է փրկվել։ Այդ 437 ծառը գրանցեցինք, ասում անուն ազգանունով։ Եվ սկսեցինք հատիկ առ հատիկ ճիշտ ձևով հատել, զգուշացնելով, վրան կպցնելով, չգիտեմ ինչ անելով, բայց գնալով շատանում են այդ ծառերը, որովհետև գնահատականն է գնում։ Եվ ես ասել եմ, որ գնահատականները ինձ տվեք, համապարփակ գնահատականները ինձ տվեք օբյեկտիվ մի քանի մասնագետի, որ այնպես չլինի, որ մի մասնագետին ինչ որ մեկը ուզենա, հա, կներեք, որ այսպես եմ ասում, ինչ որ լեզու գտնի այդ մասնագետի հետ, եւ դա ինչ որ բան լինի։ Ինչ որ այդտեղ մի փոքր շեղում ունենանք։ Սա շատ կարևոր է իմ մոտեցման մասին, թե ես ինչպես եմ մոտենում ընդհանրապես կանաչ զոնաներին։ Կարծում եմ օպերայի գործողությունները դա նույնպես շատ լավ ապացույց է ձեզ համար,
Եթե մեկին թվում է որ հաճելի է կներեք, արդեն եղած բանը, հա, իմ մարդիկ ինչ որ գործ են արել մյուս, բայց ապօրինի է այդ գործը, որը պետքա վերացվի։ Եվ ես դա ին վրա եմ վերցնում, կներեք, որ այսպես եմ ասում, ձեզանից ոչ ոք այդ մարդկանց վատամարդ չի։ Մի հոգի կա իրանց վատամարդ, ես եմ, կներեք այս բառիս համար, բայց մենք Հայաստանում ենք ապրում։ Ես եմ այդ մարդկանց, ես եմ, չէ, որոշումը կասում, պետքա քանդվի քո կաֆեն պետք է քանդվի, քո տաղավարը պետք է ստեղից դուրս գա, դու պետք է սրանից հետո այդ եկամուտը չունենաս, որովհետև ես մի հոգուն կպնելով 1 միլիոն հոգու եմ այդ լավությունը անում, 1 միլիոն, իմ յուրաքանչյուր որոշման մեջ գերակա շահն է, 1 միլիոն մարդու համար եթե մի բան լավ է, այո կարող է ինչ որ մի հոգու, 2 կամ 10 հոգու համար դա վատնի եւ դա այդպես է, ցավոք սրտի այդպես է, տեղ կա որ կարողանում եմ դա անեմ, նույն օպերայով ասեմ, այն ինչ որ քանդեցին մենք դրա իրավունք ունենք թղթով, այն մնացածը չկարողացանք, որտեղ թղթով չունենք, հիմա դատարաններում ենք, մեկը պարտվել ենք երկուացյան, մեկը դեռ գնում ենք, տեսնենք, ես ամեն ինչ անում եմ, ինչ հնարավոր է, այս եղած օրենքների սահմաններում, այս եղած իրավական ակտերի սահմաններում անել ու անելու եմ, եթե կփոխվեն օրենքները, եթե ինչ-որ փոփոխություններ կլինեն մոտեցումների մեջ, խնդրեմ նորից եմ ասում, առաջինը ես կնստեմ այդ բուլդոզեր կոչվածը, որովհետև ինձ համար գերակա է այս քաղաքի բնավ պահպանությունը, ամենափոշոտ քաղաքներից մեկն է, եթե համատության մեջ դնեք, քառակուսիներով դնեք, Կրիստինա Կարենը այդ հարցին կանդրադառնա, թե ինչ ստանդարտ է ընդհանրապես, հա, պետք քաղաքի համար եւ ինչ ստանդարտ մենք ունենք։ Մենք շատ հեռու ենք նորմայից, շատ։ Այսինքն այնքան անելիք ունենք, որ գանք գոնե հասնենք այդ նորմային, որ մենք, եթե չէ, գոնե մեր երեխաները կարողանա նորմալ օդ շնչել։ Իհարկե միայն ծառերով չի դա լուծում, դա լուծում է նաև ավտոմեքենաների, չգիտեմ նկատել եք թե չէ, որ մեքենաներ կան, որ ետևից գնում ես, չես տեսնում, որ ուր ես գնում, որովհետև այնպիսի ծուղանում, որ մի անտարտանք եմ, այդ մի մեքենայի ծուխը, որ ստեղից բարձրանա մինչև մասիվ, չեմ կարողանա մարսեմ էլի, այսինքն թոք որպես թոքեր, այդ անտառը չի մարսի դա, եւ դա մի մեքենա չի։ Գրեթե բոլոր բեռնատարները կան ավտոբուսներ, որ այդպեսի ծուխ են հանում, ել չեմ ասում, եթե քաղաքից դուրս գաք եւ այդ մայրուղիների վրա ինչ է կատարում, որտեղ բեռնատարները այնտեղ շատ են լինում։ Իսկ սա համապարփակ մի խնդիր է։ Ես ձեզ ներկայացրեցի ընդհանուր մեր մոտեցումները այս բնագավառում։ Կարող եմ նաև հիմա խոսքը փոխանցել պարոն Պողոսյանին, որ կարճ ներկայացնի նաև 6-րդ հատվածում ինչ են ընդհանրապես Օղակաձև այգում ինչ են կանում, ընդհանրապես կենտրոն համայնքում ինչ են կանում, թե տաղավարների, թե հանելու, թե կանաչապատման, հենց հիմա էլ այնտեղ շինարարություն է գնում 6-րդ հատվածում Օղակաձև այգու։ Մեր շինարարություն, որը էլի կներեք 100 տարի այդտեղ ոչ մի բան չի արվել։ Շնորհակալ եմ։